Հայաստանի ամենաակտիվ բնապահպանները խորհրդարանում են։ Կառավարության նախաձեռնությամբ կազմակերպված լսումների նպատակը շրջակա միջավայրի օբյեկտների փորձաքննության ոլորտում խնդիրների բացահայտումն ու օրենսդրական լուծումն է։ Այսպիսի տպավորություն է, որ փորձաքննական եզրակացությունները տրվում են ըստ ճաշակի, այսինքն ոնց ուզում այնպես էլ տալիս են, եւ դրա արդյունքը այն է, որ համատարած տրվում են դրական փորձաքննական եզրակացություններ, որոնք որոշ դեպքերում դրանք ուղղակի կոպիտ չենջի, ուղղակի աբսուրդի են հասնում։ Շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձաքննության մասին օրենքում փոփոխությունների նախագիծն ուղղված էր լուծելու այս խնդիրը։ Բնապահպանները սակայն այն խիստ թերի են համարում։ Նախագիծը փաստորեն չի ծառայում շրջակա միջավայրի ազդեցության փորձաքննության հիմնական նպատակին։ Ինչի՞։ Որովհետև չկա ոչ մի ընթացակարգ, ինչպես է կատարվելու փորձաքննությունը։ Օրինագծով սահմանվում է, որ միջավայրի այս կամ այն օբյեկտը փորձաքննելիս համապատասխան կառույցները պետք է կիրառեն տարբեր ընթացակարգեր։ Նախկինի փոխարեն նախատեսվում է սահմանել A-B-G համապատասխանաբար փորձաքննության պարզ, միջին եւ բարդ ընթացակարգեր։ Շրջակա միջավայրի մի շարք օբյեկտներ, օրինակ փոքր լճերը կամ անտառները, սակայն քիչ են կարևորվել եւ փորձաքննության պարզեցված ընթացակարգ է նշանակվել։ Մտահոգություն են հայտնում падգամավորները եւ բնապահպանները։ Այստեղ նստած են մարդիկ, գիտեն, որ նույնիսկ 3-4 ամսում շատ դժվար է սովորական կարծիք ունենալը այս ժամանակի կրճատումը, ես կարծում եմ ուղղակի պետք է գրանայվի։ Ինձ մտահոգում է, որ այսպիսի ընթացակարգերի նման պարզեցումը, ժամկետների նման կրճատումը ուղղակի լուրջ խնդիրների առաջ կկանգնեցի մեզ բոլորիս, հետագայում թույլ չտալով ժամանակին կանգնեցնել առնվազն վիճահարույց նախաձեռնությունները։ Ժամկետների մասին անհանգստությունը կարող եմ փարատել հետևյալ կերպ։ Մեր նպատակը հետևյալն է, որպեսզի գործարար միջավայրը բարելավենք եւ բնապահպանական խնդիրներ չտուժի։ Այսինքն երկար ժամկետը բնականաբար նաև գործի կամ տվյալ ձեռնարկողի համար բարդություններ կառաջացնի։ Բնապահպանության նախարարը հավաստում է, որ լսումների ընթացքում հնչած բոլոր կարծիքներն ու առաջարկությունները հաշվի են առնելու եւ համապատասխան փոփոխություններ են մտցնելու օրինագծում։ Արմեն Նաթալյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։